բանը ուզում ասել, տեսեք, այն Եվրոպան եւ այն Միացյալ Նահանգները, որ այսօր կայացել են, այդ Եվրոպան ու Միացյալ Նահանգները կայացել են այն արևմտյան արժեքների հիման վրա, որոնք մենք միշտ ողջունել ենք եւ մինչեւ մայլ ողջունում ենք, որտեվ այսօրվա Միացյալ Նահանգներն ու այսօրվա Եվրոպան ոչ մի կապ չունեն այն արժեքների հետ, որի հիմքի վրա դրված է կառուցվել է այսօրվա արևմուտքը։ Սա Եվրոպայի այլասերվածության բանը այդ արևմտյան արժեքների գեդոնիստական այլասերված մասն է արդեն։ Եվ զարմանալի չի, որ արդեն նույն արևմուտքում գնում է ֆունդամենտալ արժեքների, այսպես ասած, բախում եւ փոփոխության խնդիր է դրած, որպեսզի մարդիկ հասկանում են, որ այն եվրոպական արժեքները, որ հիմա իշխում են Միացյալ Նահանգներում եւ հատկապես այսօր Եվրոպայում, այդ արժեքներով արդեն այդ մենք անցել ենք ճգնաժամի։ Ինչու է տենց ստացվել։ Տեսեք, ես շատ པարզ ձևակերպում։ Այն գլոբալիստական համակարգը, որ ստեղծվեց, չէ՞, հատկապես խորհրդային միության փլուզումից հետո, չէ՞, որ եղավ, չէ՞, այդ գլոբալիզմի արդյունքում ինչ ստացվեց։ Դրանից օգտվեց հիմնականում Չինաստանը եւ Հնդկաստանն առաջ գալիս եւ հարավային Ասիայի երկրները, ինչի, որովհետեւ այդ համաշխարհային կապիտալիզմի աշխատանքի բաժանման մեջ չինացիները մոտավորապես 2 անգամ ավելի շատ են աշխատում եւ մոտավորապես 2 անգամ ավելի քիչ են հանգստանում, քան եվրոպացիներն ու ամերիկացիները։ Այսինքն չինացիները, հնդիկները, հարավ-արևելյան Ասիայի ժողովուրդները ավելի շատ են աշխատում եւ կամաց իրանց արտադրանքը համաշխարհային շուկայում ավելի շատ է, ավելի մրցունակ է դառնում։ Եվ իրանք հիմա արդեն ամբողջ Եվրոպան ապրում է պարտքով։ Տեսեք, Ֆրանսիայի պարտքը անցնում է իր հնայից մոտավորապես 120% է կազմում։ Իսպանիայում 116% է կազմում։ Միացյալ Նահանգներում 120% է կազմում։ Այսինքն եվրոպական երկրները պարտքով են ապրում եւ այդ պարտքը երկրաչափական պրոգրեսիվ է մեծանում։ Եվ այս ոնց որ խորհրդային միությունը փլուզվեց ինչի, որտեղ կոմունիզմը փլուզվեց, կոմունիստական գաղափարներ, կոմունիստական տնտեսական քաղաքական համակարգը մրցունակ չդարձավ, որտեղ ինքը մարդկային էություն չուներ իր մեջ, ինքը արգելում էր մասնավոր սեփականությունը, մասնավոր ձեռնարկությունը, ազատությունները, բան, դրա պատճառով ինքը կամաց քայքայվեց, հետո վերջում քանդվեց։ Հիմա նույնը կատարվում է համաշխարհային գլոբալիստական այդ լիբերալ համակարգի հետ։ Իրանք ստե ամբողջ աշխարհում տիրեցին, իրանց խաղի կանոններով Չինաստանը, Հնդկաստանը ոտի են դուրս գալիս, ոտի են կանգնում եւ կամաց իրանք արդեն հետ են զարգանում, դոլարն է արժանանում, եվրոն արժանանում, իրանք սկսում են արդեն պարտքով ապրել եւ այդ պարտքով բոլորը հասկանում են, որ իրանց համակարգը գնում է դեպի անկման, հասկանում եք, եւ քանի որ իրանք ուզում են իրանց էկոնոմիկաները զարգացնեն, ստիպած միգրանտներ են բերում իրանց բան ամենի ճանաչում ու միգրանտներ բերում, բայց այդ միգրանտները գալիս են չեն ինտեգրվում իրանց երկրների հետ։ Եվ արդյունքում ստացվում է, որ ֆրանսիական հասարակության 10% արդեն մահմեդականներ են, Գերմանիայի հասարակության 7% արդեն թուրքեր են։ Նույնը կարելի ասել Բրիտանիայի մասին, Իսպանիայի մասին, Իտալիայի մասին եւ առաջագալիս հետեւյալը, որ այն մոդելը, որը հիմա կա լիբերալների, իրանք արդեն ապագա չունեն։ Իրանք որ ապագա չունեն, իրանք պետքա ինչ անեն։ Ոնց որ խորհրդային միությունը փլուզվեց, հիշում ես, բանը ռուբլին բան արեցին, չէ՞, ռուբլի փոխելու արդյունքում դեֆոլտ արեցին կամ բանը Ելցինի ժամանակ դեֆոլտ արվեց, հիշում ես այդ բանը։ Հիմա իրանք վախենում են դեֆոլտ անեն, որտեղ եթե դեֆոլտ չանեն, իրանց էկոնոմիկան փլվելու է։ Իրանք ինչ է մնում իրանց։ Իրանց մնում է հրահարել մեծ համաշխարհային պատերազմ, որի պատերազմի արդյունքում իրանց ձախողումները կարելի է արդեն ջրել։ Դե արդեն հայտարարել, իրենք արդեն հայտարարում են, որ 2030 թվականին լինելու է Եվրոպա եւ Ռուսաստան այս պատերազմն է լինելու ՆԱՏՕ-ի ռուս-ուկրաինական պատերազմի գլխավոր մեղավորները իրանք են։ Իրանք են հրահարել Եվրոպայի այսօրվա այսօրվա եւ Բայդենի վարչակազմը Միացյալ Նահանգներում։ Բայդենի վարչակազմը եւ այսօրվա եվրոպական էլիտաները, ես ասում եմ, դրանք գլոբալ պատերազմի կուսակցության ներկայացուցիչներ են։ Դրանք երրորդ համաշխարհային պատերազմի հրահարողներ են, որպեսզի իրանք ինչ են դա հրահարողներ, որովհետեւ եթե պատերազմ չլինի, իրանք ճգնաժամի մեջ են մնացել, ճգնաժամի մեջ իրանք վարկաբեկվելու են եւ իրանց մեծ հաշվով ժողովուրդները վռնդելու են այդ քաղաքական թատերաբեմից։ Եվ արդյունքում ինչ են անում։ Իրանք հրարեցին այս պատերազմի արդյունքում օգնություն տվեցին Ուկրաինային, բայց քանի որ իրանց կերպարը, իրանք նաեւ թալանչիներ են նաեւ։ Իրանք տեսակով են թալանչի։ Իրանք ոնց որ մենք ասում ենք, իհարկե, հիմա մենք ասում ենք Նիկոլ Փաշինյանի կերպարը, չէ՞։ Դե Մակրոնն էլ Ֆրանսիայի Նիկոլ Փաշինյանն է։ Մերսն էլ Գերմանիայի Նիկոլ Փաշինյան, Ստարմերն էլ Մեծ Բրիտանիայի Նիկոլ Փաշինյան, իրանք ոչ մի բանով չեն տարբերում իրարից։
Կարող է ինչ-որ խաղի կանոններ կան որոշակի, բայց Մակրոնի եւ Նիկոլի միջեւ քիմիական ընդհանուր, իրանք նույնն են, իրանք տեսակով է նույնը։ Տեսեք, ես մի բան ասեմ ձեզ, Պուտինը եւ Տրամպը ամեն ինչ անում են, որ կանգնացնեն այդ պատերազմը։ Ինչի են ուզում, որտեղ բոլորն էլ հասկանում են, որ եթե ռուս-ուկրաինական պատերազմը խորանա, դա կբերի երրորդ համաշխարհային պատերազմի։ Իսկ ինչ են անում այսօրվա գլոբալիստները Եվրոպայի։ Իրանք ասում են մենք պատրաստվում ենք մեծ պատերազմի Ռուսաստանի հետ։ Գերմանիայի պաշտպանության նախարարը չի թաքցնում, ասում է մենք ենթադրում ենք, որ այդ պատերազմը կսկսվի կամ 29 թվականին կամ 28 թվականին։ Հասկանում եք, այսինքն այս մարդիկ, այս մարդկանց համար պատերազմը կենսական անհրաժեշտություն է, որտեղ իրանք գիտեն, որ այդ պատերազմը չլինի, իրանք վռնդելու են ժողովուրդները իրանք, բայց ոչ միայն վռնդելու են, հիմա այս ուկրաինական կոռուպցիոն սկանդալը, որ բացվեց, տեսեք, ամերիկացիները ուկրաինական տվյալներով իրանք տվել են մոտավորապես 175 միլիարդ դոլար, իսկ եվրոպացիները տվել են ավելի քան 200 միլիարդ եվրո։ Այսինքն եթե իրար հետ գումարում ես, մոտավորապես 400 միլիարդ դոլարի օգնություն ստացել է։ Չնայած Տրամպը ասում է մենք մենակ ամերիկան տվել է 300-350 միլիարդ դոլար, ես չեմ ուզում, ես բերում եմ ուկրաինացիների փաստ եմ ասում, չէ՞։ Հիմա տեսեք, հիմա այս կոռուպցիոն սկանդալից բացվեց, որ փաստացի Զելենսկին եւ իր բանդան փաստացի այդ օգնությունից զգալիորեն իրանք գողացել բան են արել, այդ զգալի մաս թալանել են։ Ընդամենը 6 ամսվա էներգո ոլորտում 100 միլիոն դոլարի գողոնա բացահայտվել, չէ՞, որի մեջ ներքաշված են կոպիտ ասած բանը, այդտեղ արդեն մականուններ կան։ Ուրեմն Զելենսկիի մականունը պիանիստ է, դաշնակահար։ Ինչի է դաշնակահար, որտեղ ինքը հայտնի բանը կա, չեմ ուզում անհնար ասեմ, թե ինքը դաշնամուրը ոնց ինչ մարմինով է նվագում, հա։ Իր մոտ ընկեր Երմակին Ալիբաբան կար, այնտեղ կար պրոֆեսոր, այնտեղ կար, չգիտեմ, տարբեր տիպի ասենք, բանը Կարլսոնն էլ, ասենք իրանց այդ բաններ, կասիրներ, Զելենսկիի կասիրներ, այսինքն այդ թալանչիները փաստ է, բայց բոլորը հիշում են, որ Բայդենի տղան Բայդենի որդին փաստացի այն Բուրիսմա հայտնի ֆիրմայի մեջ ներգրաված է եղել։ Եվ ըստ էության հիմա եթե բացահայտվի, որ այդ թալանի մեջ ներքաշվել են նաև Բայդենի թիմը, Բայդենի կլանը եւ իսկ երաշիկ ունես, որ դրա մեջ ներքաշված է նաև Մակրոնի կլանը, Մերցի կլանը, Ստալմերի կլանը։ Հետևաբար պատերազմը կանգնացնելը դրա համար իրանց համար պատերազմի կանգնացումը եւ Զելենսկիի հեռացումը կնշանակի, որ կարող են բացահայտվի հսկայական թալաններ, որի թալանից կարող է պետք է այդ թալանից մի զգամբաս հետ գնա նաև Մակրոնի վրա։ Դրա համար իսկ ինչի է ուզում Տրամպը ամեն կերպ կանգնացնի պատերազմը, որովհետև Տրամպը հասկանում է, որ եթե պատերազմը շարունակվի, ինքը կդառնա Բայդեն։ Ինքը ասես չեմ ուզում Բայդեն դառնա, որովհետև այդ ես չեմ սկսել այդ պատերազմը։ Եվ հակառակը, եթե ես կանգնացնեմ պատերազմը եւ բացահայտեմ այդ կոռուպցիոն սխեմաները, ես ցույց կտամ ամերիկյան ժողովրդին, որ հիմնական թալանիչները ոչ միայն Զելենսկին, նաև Բայդենն է, Մակրոնն է, բանն է, եւ ինքը չի թաքցնում, ասում է իմ նպատակը, որպեսզի եվրոպական էլիտաներն փոխվեն։ Եվ այնտեղ էլ կան ազգային դեմոկրատական ուժեր, հասկանում ես։ Այսինքն Տրամպին եւ Պուտինին օրգանապես շահավետ է, որ պատերազմը կանգնացվի, երրորդ համաշխարհային պատերազմ չլինի, աշխարհը խաղաղության մեջ հայտնվի եւ նաև արևմտյան վերնախավերը փոխվեն։ Դա շահավետ է նաև մեզ, Հայաստանին եւ նաև մեզ է դա շահավետ, որտեղ Արևմուտքի եւ Ռուսաստանի ներդաշնակությունը, խաղաղությունը օբյեկտիվորեն Հայաստանի պատմության մեջ միշտ երբ որ Արևմուտքի եւ Ռուսաստանի մեջ հակամարտություն ա եղել, Հայաստանը դժվել է դրանից։ Դա սկսենք տեսեք, մենք մի քանի անգամ դրա մասին խոսել ենք, որ մեր մի հատ բան էլ ավելացնեմ, տեսեք, մեր ժողովրդում եւ վերջին տարիներին շատ են խոսում, որ Ֆրանսիան, Մակրոնը մեր բարեկամն է, մեր դաշնակիցն է, չէ՞, շատ էր խոսում դրա մասին, հաջողա։ Հիմա տեսեք, այս վերջի բարիս բուն իմաստով անցած կիրակի բանակցությունները Մայամիում բանի ուկրաինական եւ ամերիկյան պատվիրակության միջև, երբ որ իդեպ ասեմ այս կոռուպցիոն սկանդալը Բայդենը հրահարեց, բանը Տրամպը հրահարեց, որպեսզի կարողանա կոռուպցիոն սկանդալով հնազանդեցնի Զելենսկիին։ Եվ այնտեղ արդեն այդ Երմակին որ հեռացրեցին, Ումերովը պարզվեց, Ումերովը ունի 8 անշարժ գույք Միացյալ Նահանգներում, լավ ֆունդամենտալ թալանչիա եւ ՖԲՌ-ի տակ է, եւ ինքը արդեն բազմաթիվ ինֆորմացիա է տվել Զելենսկիի վրա, եւ հիմա Տրամպը Ումերովի միջոցով Զելենսկին նախազգուշացնում է, որ եթե դու չստորագրես խաղաղ պայմանագիրը, ապա մենք կբացենք, որ դու թալանչի ես։ Հիմա Զելենսկիին փրկելու համար ինչ անում Մակրոնը, չէ, Մեծ Բրիտանիան, գլոբալիստները։
Իրանք են ասում են, եթե դուք Զելենսկին հեռացեցիք, մենք կբերենք Զալուժնիին պատերազմը շարունակենք։ Իրանք այսպես ասած շանտաժ են անում Տրամպի, որ Զելենսկին չհեռացնեն։ Հասկանում եք։ Այսինքն գլոբալիստները Տրամպի դեմ աշխատում են հետևել մոդելով Զալուժնիին կբերենք, եւ երկրորդը այսօր արդեն պաշտոնապես Մակրոնը հայտարարեց, որ Տրամպի առաջարկը ոչ մի կապ չունի խաղաղության հետ, ինքը Իրան տեսնում է ավելի շատ ուկրաինացի, քան ինքը ուկրաինացիները, հասկանում եք, չէ՞։ Եվ դա այն Մակրոնը, որը ողջունեց Արցախի հանձնումը Ադրբեջանին, այն Մակրոնը, որը խրախուսեց, որ խավորությամբ հանձնեցին, ու խավորությամբ 2022 թվականի հոկտեմբերի 6-ին Պրահայում Արցախը համաձայնվեց, որ դառնա Ադրբեջանի մաս, եւ կարելի ասել, որ Մակրոնը այն ժամանակ 22 թվականին ավելի ադրբեջանցի էր, քան Ալիևը։ Իսկ այսօր նույն Մակրոնը ավելի ուկրաինացի է, քան ուկրաինացիները։ Սա եւս մեկ անգամ ապացուցում է եւ ցույց է տալիս, որ այն պատրանքները, միֆերը, որ Ֆրանսիան մեզ կպաշտպանի, Ֆրանսիան մեր դաշնակիցն է, դրանք ասենք ասեմ խափեություն է, որտեղ Ֆրանսիան մեր ամբողջ պատմության մեջ բացի խափելուց ոչ մի օգնություն չի տվել։ Ոչ մի օգնություն։ Ֆրանսիական զորքը 100 տարի առաջ ոչ մի ֆրանսիական զինվոր չի եղել Հայաստանի տարածքում։ Ավելին կարամ ասեմ, Մեծ Բրիտանիայի տարածքում Մեծ Բրիտանիայի զորքեր եղել են Հայաստանում։ Առաջի համաշխարհային պատերազմից հետո Հայաստանում ինչ որ իմաստով բրիտանական զորքերը օգնեցին, որպեսզի Հայաստանը մեծանա, բայց մի հատ ֆրանսիական զինվոր չի եղել Հայաստանում։ Ավելին Կիլիկյան հանձնվեց Ֆրանսիայի ջանքերով, ավելին կարամ ասեմ, Ֆրանսիան Սիրիայի Խաթայ մարզը, որտեղ մեծամասնությունը քրդերն ու հայերն էին, 38-39 թվականին բարիզ բուն իմաստով վաճառեց Թուրքիային իրանց անձնական շահերի պատճառով։ Պարզապես Ֆրանսիան իսկապես մեծ պատմական, մշակութային, եվրոպական մեծ կենտրոնն է իրանից ներկայացնում, իսկ Ֆրանսիայի ղեկավարները թեթևաբարո գործիչներ են, որոնք շահարկելով իրանց մշակութային արժեքը վաճառելով էտի աշխարհին, խափում են փոքր ժողովուրդներին, իբր թե Ֆրանսիան մեծ դերակատարում, խափելով իրանք բոլոր ժողովուրդներին խափել են։ Այսօրվա Աֆրիկայի երկրները հերթով, որ այն երկրները, ոնք ֆրանկաֆոն երկրները, որ Ֆրանսիայի ազդեցության տակ էին, բոլոր դուրս են գալի Ֆրանսիայի ազդեցության, որտեղ Ֆրանսիան իրան պահում է թեթևաբարո, չեմ ուզում արդեն ձևակերպեմ, այն մարդու մեջ պես ինչպես որ դրանք են պահում եւ ինքը բոլոր տեղերում խափում է, մեծ խոստումներ տալու, գցում է, ոնց որ գցեց Հայաստանին։ Ես դա եմ ուզում, որ մեր ժողովուրդը հասկանա այդ, որ իրականում մենք պետք է իրական դաշնակիցներ տեսնենք, իրական դաշնակիցներով գնանք, եւ այդ իրական դաշնակիցներ հետապնդելով մենք պետք է խապկանքների մեջ չհայտնվենք եւ խապանքներով չապրենք։ Սա ամենակարևորն է, որ մենք բոլորս հասկանանք։